Դերենիկ Դեմիրճյան, գիրք ծաղկանց. Մաշի ձեռս դառնայի հող, գիրս մնա հիշատակող. Ծաղիկները կրակներ են, պտուղները ազնիվ քարեր. Նա այդպես էր տեսնում, իսկ թռչուններն ու գազաններս գեստավորված խեղկատակներ. Խաղում են առակներ թագավորների, իշխանների, գյուղացիների կյանքից, այն, որ պատմել է իր տատիկը։ Նրա համար քարապները խրոված նայում են, իսկ լեռներն ալիքներն են փոթորկված վանածովի։ «Տեսեք», մին էլ ասում էր նա, «պատանին առյուծին նստած գնում է. Ուր է հետաքրքիր վրա էին վազում խաղընկերները»։ Ցույց էր տալիս զվարթը դաշտի քարակույտերը և ծիծաղելով վազում էր, գնում փողոցնի վար։ Նայում էին, և ոչինչ չէին տեսնում դաշտի քարակույտերում։ Եվ հետևիցն էին ընկնում, որ ծեծեն զվարթին խաբելու համար։ Բայց նրան հասնում էին բլրի վրա մի ծաղկի գլխի կռացած։ Ու մինչ պատրաստվում էին խփել նրան, նա թավշե ծաղիկը ձեռքը վերցնելով ծիծաղում ու ցույց էր տալիս. «Վարդապետը գլխին վեղար կունձիկ մունձիկ գնում է վանք»։ Ու կոմիկ շարժումներով տիկնիկի խաղ էր սարկում, տմտմբացնում ծաղկի գլուխը, փայլեցնում ձեռքի վրա։ Երեխաները ծեծը մոռացած ծիծաղում էին և հետո էլ զարմանքով նայում նրան. «Ինչ տեսակ տղա է»։ Պատահում էր, նստում էին քարափին, արդեն զվարթը պատմում էր. «Գնացել էի ձորը, գետի ափը, փրփուրների միջին մի աղջիկ ինձ սպսած. Արի զվարթ, արի, գնացի, ինձ տարավ հերու գետի տակը, պալատներ կային, նախշուն քարերով, մարգարիտներով»։ «Սուտ ես խոսում», գոչում էր ընկերներից մինը, բամփում գլխին, և երեխաները կրկին հարձակվում էին վրան խփելու, բայց զվարթը փախչում էր տուն, հետևից քար էին նետում։ Իսկ տանը ծնողներին ու հարևաններին արդեն պատմում էր, որ ձորի միջով ոսկե ուղտեր անցա։ Իսկ տանը ծնողներին ու հարևաններին արդեն պատմում էր, որ ձորի միջով ոսկե ուղտեր անցան, մեկ ուղտի վրա կապիկ էր նստած, ակնեղենա քաղաղա ձեռքին, իսկ մյուսը նառը հագել էր ոսկե թել շուրջ ար, նրա մեջքին էլ վարդն էր նստել, որի դեմքը լուսին էր, շրջանակած վարդի կրակ եթերթերով։ Ծնողներն ու հարևանները լսում են, իրար նայում նշանակալից և տխուր, նրանցից մինը գլուխ նորորում է. «Աստծուց գտնես փրկություն զավակս»։ Երեկոն մանիշակ ցանեց գյուղի, դիմացի քարապների ու անդնդի այգիների վրա։ Հետո, երբ զվարթը քնած էր, հարևան պառավ սանդուխտը դեմքը մոտեցրեց զվարթի մորը։ «Շենտիկին տղած ցավագար է, չարոց է»։ Իսկ հարևան ծերունի գադիշոն, խստադեմ, սրփակյաց մի մարդ մարգարեական անհակառակելի խոսքով կտրում է. «Ընծայեք սուրբ նշանին»։ Զվարթի մայրը տխրեց, հայրը մռայլվեց, ու հստակ այդ երեկոյին, մի հազարամյակ առաջ, երբ հարազատ ծղրիտը մտերմաբար ծղրում էր պատի ճեղքում, զվարթի ծնողները վճռեցին նրան տանել սուրբ նշան վանքին ընծայելու։ Գարունը հևում է Հայաստանի լեռնաշխարում, օրը ջինջ, աղբյուրը կոհակ է խաղաղ, զվարթենք նրանց գյուղացիներն ուխտ են գնում լեռան մի վանք, գնում են շարան շարքերով, սայլերի վրա հետևակ, նստել է սայլին զվարթը և դիտում է գյուղացիների նոր զգեստները, և նրանցից մեկը նրան թվում է Վագրենի հագած, ու ծիծաղում է վրան. «Ուր կերթաս, չելեբի, Վագրես դարել, չելեբի»։ Ու զնգում է նրա ծիծաղը։ Չելեբին սառը նայում է զվարթի հորը և գլուխ նորորում, իսկ մայրն աչքերն է սրբում։ Զվարթը սողաց դեպի լուծը, որ նստի սայլի գլխին քերի մանուկի մոտ։ Քերի մանուկը գրկեց զվարթին և ճիպոտը տվեց ձեռը։ Զվարթն սկսեց քշել եզներին, հետո հանկարծ մատն ուղղեց եզան աչքի մեջ և ցույց տվեց քերի մանուկին։ «Քերի, տես»։ «Ինչ է ձագուկ»։ «Տես, եզան աչքի մեջ գիշեր է»։ Քերի մանուկը ծիծաղում է։ Սայլն ընկավ մի մարմանդ հովիտ ու սկսեց սուրալ։
քերի մանուկը երգեց. Աստղիկ մը երկնուցի վարկ ու սիրե ձկնակ նիծովուն, ոչ աստղիկ նի վարգալու, ոչ ձկնակ նի վեր գնալու. Լսում է զվարթը, և նրա աչքերը գոհարների պես ցոլում են հետաքրքրությունից. Քերի, աստղիկը ձկնակին շատ կուսիր է. Շատ, ձգում է քերի մանուկն ու հառաչում. Քերի, ապա իսկի չպիտի իջնա աստղիկը ձկնակին քով. Չէ, ձագուկ, չէ, հառաչում է քերի մանուկը. Հեռու է երկինքը. Հեռու. Զվարթը խորասուզվում է մտքերի ծովը, թե ինչու ձկնակն ինքը չի գնում երկինք. Բայց այդ միջոցին նրա ուշքը գրավում է գետակը, որ հովի վրա իր կոհակները շուլալելով ասեղնագործում է տասնյակ ժապավեններ. Իսկ երկու կողմում ժայռերից ծիլ-ծիլ հյուսվում են լուսեղեն աղբյուրներ. Թերակղզի երկու կողմն անդունդ, սևավոր մի վանք նայում է այնտեղից խիստ ու գեղեցիկ. Երկինք է միտում նրա գմբեթը նետաղեղի պես լարված, նրա շուրջն են խռնվել ուխտավորները։ Հանկարծ զվարթը մատը մեկնեց վանքի պատին և դրդեց օրը. «Հայրի, հայրի, տես, ծառի տակին ով է կանգնած նուրը ձեռին»։ «Որտեղ»։ «Պատի վրա»։ Զվարթը հետաքրքիր նայում է պատին։ Հայրը, ուխտավորները զարմանքով ու ցավով նայում են վանքի պատին, այնտեղ ոչինչ չկա։ Վանքն է բարձրաշեն ու սրբատաշ, ճեղքվածքների գծեր են խաղում պատի վրա։ Զվարթը մարդ է տեսնում այդ գծերում և զվարճացած ծիծաղում. «Այ-այ-այ-այ, աչքերի վրա աղեղակներ»։ Բայց շրջապատողները վախեցած են արդեն, հավաքվեցին մյուս ուխտավորները և երկյուղած նայեցին զվարթին, որ աշխույժ մատով օդում կրկնում է գծերը. «Նուրը տալիս է եղնիկին, տեսեք եղջյուրները»։ Ուխտավորները երեսները խաչակնքում են։ Զվարթի մայրը արտասվում է, իսկ հայրը, խիստ ազդված, դողահար, բռնում է զվարթի ձեռը։ Վանահայրն է միայն, որ գոհունակ նայում է զվարթին։ Զվարթենց հարևանը պսպսում է վանահոր ականջին. «Աչքին միշտ կերևնան, հայր սուրբ, ոնց որ երազ»։ «Շնորած աղբյուրին ապավեն լինենք», մրմնջում է վանահայրը։ Հարևանները, համագյուղացիները, սրտերն առնված նայում են զվարթին և ափսոսում նրան։ Զվարթը պիտի մնա վանքում, նվիրվի վանքին։ Նա էլ չի տեսնելու իրենց տունը։ Ժամերգությունն սկսվեց։ Խորին անդնդից ասես ուխտերի զանգեր եղանակեցին, որոնց արձագանքը ղողանջեց ներսից։ Ուխտավորները, բացի կանանցից, մտան սրբավայր։ Սևացած փոշոտ կամաժները թուխ արծիվների պես թևաբաց իջնում են վերևից, անկյուններում արդեն մթնում են ստվերները, կանթեղը թույլ դողում է բեմի խորքում մշուշի մեջ լողացող աստղի պես։ Սևազգեստ վանականները կոկորդաձայն կռնչում են ինչ-որ աղոթքներ, և անկյունները տխուր են, տխուր մեռելի փակված աչքերի նման։ Ճնշվում է զվարթի հոգին։ Նա երկյուղով նայում է հատակին, չի համարձակվում աչքը վեր բարձրացնել։ Ժամերգությունը վերջացավ։ Զվարթին տարան բեմ, մոտեցրին մի ահավոր հանգուցյալի, որի դեմքը կաշվե դիմակ էր, որը մեռելի մեռած մորուք ուներ և ոսկրե ձեռներ։ Նրա այտը և մի աչքի տակ նայրված էր մոմից։ Նա շրջանակի միջից ահռելի նայում էր զվարթին։ Զվարթին մոտ տարան դեպի մեռելը։ «Համբուր է, համբուր է», շշնջացին հետևից նրան։ Ջրերի կոհակներն են խշում, խշում են երկար, հեռվից, խորքից, մի մեծ ձուկ լաց է լինում. «Ոշ, ոշ, զվարթ, տղաս, ոշ»։ Բաց է անում աչքերը զվարթը։ «Ինչ է, ուր է»։ Նրա գլխավերև նստած է հայրը, կողքին մայրը, որ ծնկներին է ծեցում։ Մի կողմում շարված են ուխտավորները, իսկ ոտների մոտ նստած է մի մարմարե ծերունի։ Նա հանգիստ նայում է զվարթին, և այդ հայացքով նա նման է այ հենց այն ծերունի ամպին,
որ երկնակապույտի մեջ կորամ մեջք գնում է ուր որ։ Իրիկնադեմին զվարթենք և բոլոր ուխտավորները քաշվեցին։ Ամենքը գնացին, մնաց մթնած դաշտը, խավարած վանքը, սառնածոր աստղերը երկնքում։ Անձուկ դարավ վանքի բակը, լռեց գերեզմանաքարի պես, և նրա մեջ թաղված աշխույժ թիթեռը, փոքրիկ զվարթը։ Հեռուն, հեռուն, որտեղ գնացին զվարթենք և գյուղացիները, հովիտը լցված է փիրուզե մշուշով։ Դա հայրենիքի ճանապարհն է։ Զվարթը տխուր նայեց այն կողմ և սրտաբեկ հառաչեց։ Վանահոր փոքրավորը նրան տարավ վանահոր խուցը, ուր նա կծքվեց մի ոչխարենու վրա։ Վանահայրը նստեց ձիթաճրակի լույսի առջև, վերցրեց մի սևակաշի գիրկ և խոշոր աչքերը գրքին հառած սկսեց կիսաձայն մրմնջալ։ Նա ծովի էր նման, օտար ու մշուշոտ։ Զվարթը նայում էր նրան և գրքին։ Վանահայրը կախ էր գցել նրան մի էջը և երևում էր այդ էջի վրա մի ոսկեշող կամար, կապույտ սյուներ և ծաղիկներ։ Զվարթը տխրեց, երբ տեսավ ծաղիկները, դա հիշեցրեց նրան իրենց դաշտերի ու ձորերի ծաղիկները։ Հանկարծ ճրակի լույսը ծերունին գիրկը բոլորը բեկ-բեկվեցին արտասուքի կաթիլի մեջ, որ բխեցին զվարթի աչքից, նա սկսեց հեկեկալ։ Ինչու բերին իրեն, թողին այս օտար ու լռին վայրում, երբ պիտի տանեն իրեն, այլևս չի տեսնելու ծնողներին, ընկերներին։ Իրեն թողեցին ու գնացին, ամբողջ սրտով լաց եղավ։ Գիշերը տաքություն եկավ վրան, տենդի մեջ սկսեց այրվել։ Ջրեր սկսեցին խշալ նրա ականջներում, ծաղիկների մի հեղեղ եկավ, խռնվեց նրա աչքերում։ Չոր շրթունքները թաղում էր ջրերի մեջ, խմում անհագ ու որքան խմում էր, այնքան ծարավ նայրում էր իրեն։ Մի քանի օր ոչինչ չէր գիտակցում, միայն մի ջերմակ ձմեռ վանահայրը լցվում էր խուցն ու ծրվում հետո։ Մի քանի օր ոչինչ չէր գիտակցում, միայն մի ջերմակ ձմեռ վանահայրը լցվում էր խուցն ու ծրվում հետո։ Ծերունին նայում էր նրան հանդարտ ու սպասում։ Եվ մի օր զվարթը աչքերը բացեց, սառը քրտինքը ճակատին նահանգիստ շունչ քաշեց։ Նա ապաքինված էր, փոքրավորը նրան ապուր բերեց և աղբյուրի սառնորակ ջուր։ Զվարթն ապաքինվեց, բայց և սկսեց գաղտնի մաշվել։ Հայրենիքի բույրերը հովի ու ծաղիկների հետ գալիս լցվում էին վանքի գավիթը և նրան քաշում հեռավոր տուն, խաղընկերների մոտ։ Մթնակապույտ հեռանում էին լեռները դեպի այդ տունը։ Ծիծեռնակները սլանում էին այն կողմ, լողում ամպերը, որ կարապներ էին վրան ճերմակ աղջիկներ հեծած։ Նստում էր պարսպի տակ անդնդի եզրին զվարթը և նայում դեպի իրենց տան կողմը, լեռներն ու դաշտերը։ Մտերմաբար իջնում էր երեկոն, շոյում նրա վառվող աչքերը և Ղունկյանոսը փոքրավորը նրան գտնում էր քնած անդնդի եզրին, զարթնեցնում էր և տանում խուցը։ Իսկ ձմեռը ձյամփաթիլներն աղավնիների պես ճախրում էին անդնդի վրա և զվարթը մտքով նրանց հետ խաղում էր, խաղում և հետո գալիս մտնում խուցը, ոչխարենու մեջ կծկվում, քնում։ Փոքրավոր Ղունկյանոսը մի խեղճ ու կրակ երիտասարդ էր, բայց անսահման բարի, որ շատ խեղճաց զվարթին և կապվեց նրա հետ։ Վանականների սառը հայացքներից սիրտը պաղած, զվարթը նրան էր որոնում։ Ղունկյանոսի մեջ ջերմություն կար, կյանքի նշույլ, նա էր միայն, որ սիրտ էր տալիս զվարթին։ Նա զվարթին սփոփում էր կարծես։ Այնուհետև ոչխարենու վրա պառկած զվարթը հանգիստ էր դիտում ծերունի վանահորը, որ անքուն անդադար գրում էր մագաղաթի վրա։ Ինչ էր գրում նա, ինչ մտքերի մեջ էր խորասուզվում այդ խորին ծերունին։ Զվարթի մտքերը թափառում էին այդ ծերունու շուրջը, կորչում, գրկին դառնում նրան։ Տարօրինակ մարդ էր վանահայրը։
Նա այդ ինքնամփոփ խոր մարդը վերին աստիճանի հետաքրքրում էր Զվարթին. Ով էր նա իսկապես? Ղունկյանոսը լսել էր և պատմում էր Զվարթին. Վանահայրը նախկին ճարտարապետ է և փիլիսոփա, նա կառուցել է վանքեր, լսարաններ ու պարիսպներ. Այժմ, երբ մարմնական ուժը պակասել է, մտել է վանք փիլիսոփայությամբ զբաղվելու. Նրան աբեղաները չեն հարգում, քանի որ նա հոգևոր տենչով չի եկել վանք, նա հոգևորած չէ, մարմնավորած է։ Ինչ է նշանակում այս? Զվարթն ավելի է վառվում հետաքրքրությամբ, որ հասկանա այդ մարդուն։ Եվ ուսուցման ժամերին, երբ նա ու Ղունկյանոսը ծալապատիկ նստած էին լինում վանահոր դիմաց, Զվարթն աչքերը լայն բացած ուշակորույս ունկնդրում էր այդ անհուն մարդուն։ Միայն դեռ լավ չէ ըմբռնում նրա նորօրինակ անլուր մտքերը, նա միայն տեսնում էր իր առջև ծովի նման խորը մի էակի, որ խոսում է հենց ծովի պես, որին լսում ես անհակ տենչով, բայց չես հասկանում որի լեզուն։ Զվարթը զգում էր ինչ-որ արբեցնող վերասլացումը։ Խցից դուրս բնության անհուն դահլիճում շքեղ հանդես է, վառվում է երկնային ջահը, և լեռներն ու անդունդները շքեղանում են հանդիսավոր լույսով։ Թռչունները սրտապատառ ցնծությամբ ճախրում են օդում, աշխարը տոնում է ամենավսեմ բանը, կյանքը և նրա ուրախությունը։ Վանահայրը նստած է խցում, համրիչը քաշում փիլիսոփայորեն։ Զվարթն ու Ղունկյանոսը ծունկ ծնկի ծալապատիկ նստած սերտում են ինչ-որ հատված։ Մեղուն տզալով կտրում է լույսի ոսկի սյունը և լցնում խուցը կյանքի ուրախությամբ։ Հանկարծ արևի շողքը մթնեց դրան առջև։ Ղունկյանոսը վեր նայեց և տեսավ դրան առջև մի բարձրահասակ մարդու։ Սա իր սապատավոր մեջքը խոնարհեց դրան կամարի տակ և գանգուր այծամորուքի ծայրը ցցելով ներս նայեց Զվարթին արծվի հայացքով և խոնարհություն արեց վանահորը։ Ապա տաղանդի գծերով կրթված ձեռքից նրան մի գիրք հրամցրեց։ Ղունկյանոսն ու Զվարթը վզները երկարացրին, նայեցին գրքին։ Վանահայրը բացեց գիրքը։ Էջերի վրա բնագրի հետ մեջ ընդմեջող վանքի ու այլ շենքերի նկարներ կային, խստագից նկարած, որոնց շուրջը ծաղկած էր։ Արծվաքիթ մարդը, որ ըստ երևույթին աշխատել էր այդ գրքի վրա, սկսեց բանալ էջերը և բացատրել։ Զվարթը հասկացավ, որ նա էր զարդարել գիրքը վանահոր համար։ «Գրել է և շենքերը նկարել է հայր սուրբը, իսկ թադեն արտագրել ծաղկել է էջերը», շշնջաց Զվարթի ականջին Ղունկյանոսն անհասկանալի բաներ։ Վանահայրն անդոր նայեց գրքին, հառաչեց և այս աշխարից հեռացողի երազով նայեց գիրքը ծաղկողին։ «Այժմիկ պատրաստ եմ երթալ առհա արհեստադե, ահավասիկ վաստակ իմ և կտակ իմ»։ Ծաղկողը, թադեն, համբուրեց վանահոր աչը և դուրս գնաց։ Վանահայրը մեղմաժպիտ նայեց Զվարթին ու Ղունկյանոսին և սկսեց բարձրաձայն կարդալ իր հեղինակությունը։ Նա տարվեց իր մտքերով և սկսեց այնպես կարդալ, որ չէր իմացվում, իր համար է ընթերցում, թե ուսուցանում էր Զվարթին և Ղունկյանոսին։ «Կառուցումն է աշխարհն և աշխատք շինողական», շրջում է գրքի էջը վանահայրը և ոգում. «Կառուցումն է քաղաքը, կառուցումն խոսքն, կառուցումն միտք»։ Եվ ցույց է տալիս երկինքը, երկիրը, վանքի շենքը, իր ճակատը, իր միտքը, բացատրում է տիեզերական շինարարության արվեստը։ Զվարթը բոցավառվում է, նրա աչքերում գծագրվում և գունավորվում են շքեղ պատկերներ, զնգում են մուրճերը և խստադեմ քարտաշները կտրում են ժայռերը, խոհուն որմնադիրներ կանգնեցնում են հոյակապ քաղաքներ երկնասլաց աշտարակներով, փարթամ պարտեզներ կախվում են անդունդների վրա։ «Աշխատ առնե բնություն, կառուցան է ծառը, շինարարե մրջուն, եղեք և դուք կառուցող և շինարարք, որպես մարդիկ երկրի, սիրեցեք աշխատք, զիկառուցում և աշխատք սուրբ են, չքանա բռնություն, փոշիանան գահք և թագավորությունք և մնա շինարար»։
Խորանում է ծերունին զվարթի աչքերում։ Այլակերպվում է այդ հրաշքներով լի մարդը։ Նրա մռայլ սքեմը հալվում է և նրա տակից դրսևորվում է երկրի մարդը, որի միտքը զբաղված է մի մեծ կառուցողական տենչով ու երազով։ Զվարթը խցից դուրս է նայում աշխարհին, և այդ անհուն շենքի մեջ, ուր թռչունները հյուսում են մետաքսե բներ, մրջունները կառուցում են իրենց բնակարանները, ամբողջ աշխարհը ներկայացնում է որպես մի հսկայական ճարտարապետական կառուցվածք, իր երկնքի աշտարակով, նրա վերև կախված արևի ջահով, լեռների սյուներով ու անդունդների նիշերով։ Տանջվում է զվարթը, գիշերները տապակվում է անքնությունից, տանջվում է մի անըմբռնելի տենչից, չգիտե որտեղից է գալիս այդ տենչը և ինչ տենչ է դա, իր մեջ է, թե դուրսը, այլ տեղ, չգիտե։ Ղունկյանոսը նայում է նրա տանջանքը և ուզում է օգնել նրա։ «Կարթա, զվարթ, կարթա», սիրտ է տալիս հորդորու։ Զվարթը նայում է Ղունկյանոսին երազով ու տխրությամբ։ «Ես անիմա եմ, Ղունկյանոս, միտքս տկար, երբ պիտի ես էլ իմանամ, թե ինչ եմ»։ «Համբերիր, զվարթ, կգատերը շնորած, կընդունես շնոր և միտքդ կվառվի»։ «Ինչ բան է շնոր ընդունելը»։ «Շնոր ընդունելն այն է, որ նա քեզ կասի, թե ինչ ես կամենում և ինչ պիտի անես»։ «Ով է Տերը շնորած»։ Անհասկանալի բաներ է պատմում Ղունկյանոսը, այն ինչ որ լսել է, բայց ինքն էլ չի հասկացել։ «Այդ Տերը շնորած մի լույս է», այսպես է լսել Ղունկյանոսը վանահորից։ «Լույս»,  վախենում է զվարթը։ «Չլինի թե գա գիշերը խավարի մեջ, միայնության ժամին»,  շարունակ անհանգիստ մտածում է այդ էակի մասին։ Շրջում է այդ մտքերով զվարթը անդնդի վրա։ Գարնանային արևը լուծվում է ժայռերի, ծաղիկների, ջրերի վրա, և զվարթը նրանց արտաքին կերպարանքի տակ։ Նրանց մեջ բաներ է տեսնում, որ նրանց այլափոխում դարձնում են շնչավոր, բանական էակներ, որոնց հետ ինքն իր մեջ խոսում է, գաղտնի իրենից և գաղտնի լեզվով։ Նա նրանց տեսնում է և ամենուրեք, ամպերում, պատերի վրա, խավարի մեջ։ Նրանք շարժվում են, մարդու ձևեր ընդունում, խոսում իր հետ, ծիծաղում, կանչում իրեն։ Զվարթն ակամա ձեռքով օդի մեջ գծում էր նրանց պատկերները։ Բայց հենց որ մարմնացնում էր նրանց մտովի գծերով, օդի մեջ նրանք խուսափուկ ու արագ անեանում էին, և նրանցից մնում էին ուրիշ բաներ, բառեր, կրակոտ բառեր, որ շշնջում էին նրա ականջին։ Շշնջում, շշնջում և կորչում, հետո կրկին ու կրկին, տանջվում է զվարթը, տենչում ուր որ, ինչ որ, բարձրագմբեթ կամարակապ մի օթևան, նրա տակին միայնակ կանգնած է զվարթը և ունկնդրում լռությանը։ Գիշերը ծծումբի աչքերով երկնքից նայում է ներս, գողտրիկ պատուհանների արանքով։ Խավար է օթևանում և տխուր։ Միայն դուրսը, անդնդում, անքուն գետն է վշում, հովտում տնքում գիշերահավը։ Հանկարծ օթևանի պատը, որ թվում էր անհուն, հեռվից, շատ հեռվից ճեղքվեց, և ներս հոսեց ով։ «Ինքը զվարթը»։ Զվարթը չի զարմանում, չէ որ նրան նա տեսել է շատ անգամ, աղբյուրների ակունքներում, ցողի մեջ։ Նա արեգակնափայլ աչքեր ուներ, որ վառվում էին գոհարների պես։ Այդ աչքերն այնպես էին նայում, որ զվարթը զարհուրեց։ «Իր մեջ ահա այդպիսի զարհուրելի բան կա եղել»։ Եվ չիշխեց վեր նայել նրան, բայց մի ուժ դրդում էր զվարթին նայել նրա։ Եվ ահա, երբ նա աչքերը վեր բարձրացրեց, զարհուրած ընկավ հատակին։ Երկար մնաց այդպես ընկած, հետո ինչ եղավ, չի հիշում զվարթը։ Միայն զգաց, որ էակը մոտեցավ իրեն և կռանալով ձեռքը դրեց նրա ուսին։ Նրա կռանալն զգաց նրանով, որ նա շշնջում էր։ Անբացատրելի էր այդ շշունջը, երգաձայն, անուշ։ Զվարթը լսում էր ու օրորվում։ Երգի եղանակի պես ձգվում էր այդ շշունջը։ Զվարթը երևակայությամբ շրջում էր եղանակը, և սա ընդունում էր այն ընթացքը և այն բառերը, որ կամենում էր զվարթը։
զարթնեց զվարթը։ Դեռ գիշեր էր։ Անուշ գունը ետեր քաշում նրան, միայն մի անգամ աչքերը բացեց զվարթը և խցի դրան բացվածքից նայեց երկնքին։ Լուսո աստղը հալած ոսկու պես դողում էր լուսացող հում երկնակապույտի մեջ, բայց այն հրաշալի շշունջը դեռ հոսում էր նրա ականջում։ Հետո կրկին զարթնեց։ Ծիծեռը սաղմոսում էր վանքիքի վերում։ Դա նույն այն շշունջն էր, որ քաղցր բարբառում էր։ Զվարթը դուրս ելավ և գնաց անդնդի եզրը և սկսեց շրջել քարից քար։ Արևի շողքերը դեռ նոր էին նկարում ժայռերի մռայլ սյուները։ Գետն անդնդի միջով գնում էր իր օտար ճանապարհը։ Նրա երգի մեջ լսվում էր երազի այն շշունջը։ Հանկարծ զվարթն անդրադարձավ։ Ո՞վ էր նա։ Չէ որ ինքը չէր, բայց և ինչպես երազում մտածում էր, թե նա ինքն է, ո՞վ էր նա։ Եվ նկատեց, որ ինքը շարունակում է այն շշունջը, որ ինքն է շշնջացողը, և իմացավ, որ երազի էակը ինքն է, ախր երկու էակ չկա միևնույնը, և հանկարծ զվարթը զարթնեց արթնության մեջ։ Նա զգաց խոսքը, նրա սիրտը մարեց մի անըմբրնելի տենչով, նա տենչաց խոսել, խոսել բարձր, երկաձայն, հանդիսավոր, թեկուզ բազմության առաջ, և սկսեց մի ասք մրմնջալ կիսաձայն, պատկերներ բազմաբովանդակ։ Վանականները հավաքվել էին գարնան արևին, պարսպիտակ և դիտում էին ձորը։ Հանկարծ նրանք տեսան զվարթին անդնդի վրա երերալիս։ «Գինով է, կգահավիժի անդունդը», ձայնեց աբեղաներից մինը և վրա վազեց, բռնեց զվարթին։ Զվարթը հրաբորբոք աչքերով նայեց նրան և դողահար շրթունքները բաց սկսեց հեվալ։ Նրան բերին վանահոր խուցի դուրը, վանահայրը դուրս եկավ։ «Ինչ ունիս, հիվանդ ես որդիակ»։ Բռնեց ճակատը, տաք էր։ Զվարթը հևում էր ինչպես տենդի մեջ և երազով նայում վանահորը։ Սա շոյեց նրա ճակատը և մեղմ հրամայեց. «Խոսիր, որդիակ, ասա մեզ բան, ինչ է մտածությունքո»։ «Խոսիր, խոսիր», պնդեցին աբեղաները։ Զվարթը նայեց նրանց վանահորը և հանկարծ փայլատակեց, սկսեց ոգել, ավելի հստակ զգաց, որ ինքը պիտի խոսի այն, որով լիքն է ինքը, սիրտ առավ և կրակվեց աշխույժով։ Նա սկսեց մի վեպ, թե ինչպես ինքը երազ տեսավ, թե ինչպես շնորհքն եկավ ու լցվեց իր մեջ, և որ ինքը կարող է ոգել, ինչ որ կամենա ամեն ոգ։ Նա ոգում էր հափշտակված, բառերը անարգել հոսում էին, նա ոչինչ չէր տեսնում։ «Գալիս է գարունը, ձայն տալիս հողին, զարթնում է հողը, ձայն տալիս բոլոր բույսերին, զարթնում է ձնծաղիկը, ձայն տալիս մյուս ծաղիկներին, թե զարթեցեք, զարթեցեք, քանի քնեք հողում, զարթեցեք, լցրեք աշխարհը ուրախությամբ»։ Սար ու ձոր լցվում է ծաղիկներով, և ծապ է տալիս ծապ-ծապը ծիծաղում, աշխարը թագ է բոլորում գլխին, ղաթի ֆան հագնում է ծիրանի, ծարուրի կսուրմակ հաշում աչքերին, և սեր է աշխարը, սեր են մարդիկ, սեր է արևը, սեր ծաղիկը, սեր են հավքերն ամեն երկնուց, սիրով են ամենքը գեղեցիկ»։ Վանականները լսում էին մթին քարերի պես, անարձագանք, սառն։ Միայն նրանցից ամենաչարը տխմարադեմ Ազարյան դառն ու նախանձահույս ձայնով հարցրեց, բողոքեց. «Որպես խոսիս ազբանս զայս, զիչես ավարդապետ»։ Վանահայրը սաստեց նրան. «Մի բան սարկիր, միտք նոր այնքնաբուխ են և պայծար, և իմաստուն է պատանին այս, քան զվարթապետ»։ Վանականները սաստված նայեցին զվարթին և պապանձվեցին։ Եվ նկատեց զվարթը, նախանձահույս Ազարյան, որ դավ էր ուզում նյութել իր դեմ, նախանձից դեղնեց, մյուսները մռայլվեցին, ոմանք ամաչեցին, իսկ ոմանք էլ շտապեցին խուսափել վանահոր աչքերից, թերևս նաև զվարթից։
Վանահայրը արձակեց զվարթին և վանականներին հրամայեց ցրվել իրենց խուցերը։ Նրանք հեռացան ոխով լցված դեպի զվարթը, նրանք ատեցին զվարթին։ Եվ ամեն պատահելիս հարձակվում էին վրան, կշտամբում, բարկանում։ Զվարթը չէր հասկանում նրանց, ժպտում նայում էր և անցնում։ «Նա ծաղրի է մատնում մեզ», փրփրալի ժայթքում էին վանականները վանահոր վրա, «որ նա իր պաշտպանության տակ է առել մի խելագարի»։ Սկսեցին հալածանք բորբոքել նրա դեմ, բանսարկեցին նրան, «Հերետիկոսը, չարի գործիկ, դիվական գիրք է գրում նա, պետք է այրել այն»։ Վանահայրը լսեց այդ և շատ վշտացավ։ Նա զգում էր իր մահը, ում պիտի մնան իր կիսավարտ մտքերն ու գործերը, իր կառուցումների ոգին։ Ուղունկյանոսն անուսում է դեռ, զվարթը պատանի, ում պիտի ավանդի իր կտակը, չորս կողմը, խավար, անապատ։ Մի օր վանականները Ազարիայի գլխավորությամբ պաշարեցին վանահոր խցի դուռը։ Եկան պահանջելու, որ արտաքսի զվարթին, որովհետև նա պղծում է սրբավայրը դիվական մտքերով։ Վանահայրը դուրս եկավ խցից։ «Որո իրավամբ, ամբարիշտներ», բողոքի և վշտի ձայնով հարցրեց նա, «տեսեք նրա շնորհքը, նրա մտքերը»։ «Թող դուրս գա, խոսի կրկին, և մենք ցույց կտանք նրա մեղքը»։ Վանահայրը դուրս կանչեց զվարթին։ «Եկ, եկ, որդիակ, եկ արդարացիր»։ Զվարթը դուրս եկավ և ժպտալով նայեց վանականներին։ «Ահա, դու առաջին մարդկան ասա մի բան, թող դատեն քեզ»։ Զվարթը մտածեց մի փոքր և ապա կերպ արանափոխվեց։ Նա սկսեց ոգել։ Ինչի մասին էր այդ, բովանդակությունը այս էր։ Եկավ գարունը, ծաղիկները հորդեցին, մանիշակը ժողովեց բոլոր ծաղիկներին և դավ սարքեց վարդի հանդիման։ Վճռեցին սպանել վարդին, որ չլինի թե «գա, զարդարվի վարդն կարմիր, ամենքի ուշը գրավի իր վրան, ամենքը նայեն վարդին կարմիր» և իրենք աննկատելի մնան։ Հորոտ մորոտ ձայնեց ծնծաղիկին, ծնծաղիկը Շուշանին, Շուշանը Նունուֆարին, Սուսամբարին, Նարգիզին, և ինչ որ ծաղիկ կար երկրի երեսին, որ գնան կտրեն վարդն կարմիր։ Հանկարծ հնչեց ձայնը բլբուլի, և վարդը զարթնեց մեջն իր կանաչ վրանին, հանեց իր կանաչ կապան, հագավ իր վառ ծիրանին։ Ծաղիկները փախան, ցրվեցին, ոմանք ամոթից, ոմանք շփոթված, ոմանք սուկ մտան, կապտեցին, ոմանք երկյուղից դարձան դեղին։ Վարդը զարթարեց իր բուրաստանը, եկավ բլբուլը նստեց նրա մոտ, հեց նրա անուշ հոտից ու երգեց բարձրաձայն, թե «սեր է ծառն, սեր ծաղիկն, սեր է հավքի ձայնն ի ծառին, սեր է վարդն, սեր բլբուլն, սիրով է նստել վրա վարդին, եթե չլիներ սեր իմ սրտիս, չէի կախվի վարդի փշին, եթե սերն ինձնից զատվի, ինձ կտանեն ցուրտն ու քամին»։ Տենչում է վարդը բլբուլին, խնդրում է բլբուլին, որ համբուրի իրեն, և ցույց է տալիս սիրտը մեջը դեղին, դա իր վիշտն է, և գանգատվում է, պիտի քաղեն, տանեն իրեն, և եփեն դեղ հիվանդներին, դրանից է սիրտը դեղին»։ Զվարթը վերջացրեց և նայեց վանականներին։ Նրանց աչքերի սպիտակուցները փայլուն դանակների նման մերկացել էին իր դեմ։ Առաջ եկավ նախանձափրփուր Ազարյան, բացեց իր դառը բերանը և սկսեց բանսարկել։ «Մարմնավորած են բանկ վարդիս և սեր աշխարի է»։ «Պիղծ են բանկ դորա», մրմրացին մյուս վանականները։ «Մի բան սարկեք, մաքուր են մտածությունք պատանվույն»։ Սակայն Ազարյան չսանձահարվեց, նա ապերասան և կոկոզավիզ առաջ եկավ։ «Դիվահար է, հարկե սպանանել զնա և դևն, որ է ինմա»։ Գորաց նա դառնաշունչ և կատաղի եզան նման հարու տվեց զվարթի վրա։ «Հեռու խավարի ծնունդ», բարձրացրեց ձեռքը վանահայրը, «որո իրավամբ սպանես զանմեղն»։ Բայց անհանգստացավ վանահայրը, խռովություն էր բռնկվում, պետք էր փրկել պատանուն կատաղած մոլերանտներից, ինչ աներ։ Նա հավատով նայեց զվարթին։ «Կարող ես խոսել բան մեկնության»։
խոժոր հրամայեց վանահայրը։ Զվարթը թափանցեց նրա հոգու տագնապի մեջ, մի վարկյան թափարեց մտքերի աշխարը և ետ եկավ լարված ու վստահ, ու սկսեց. «Ասեմ, ով է Վարդն կարմիր, կամ ով են ծաղկունքն այն»։ «Ասեմ, ով է Վարդն կարմիր, կամ ով են ծաղկունքն ամեն»։ «Կամ թե ով է բլբուլը քաչ, կամ թե որն է ձայն բլբուլի»։ «Ծաղկունք քահանայք են հին օրերի, Վարդը Հիսուսը, մանիշակը Հուդան, որ դավեց նրան, և բլբուլը Գաբրիելն էր, որ փողը փչեց»։ «Վարդը, որ հակավ ծիրանին, Քրիստոսն էր, որ հարություն առավ»։ «Ծաղկունքը, որ թարամեցին, դեղնեցին, զինվորներն էին, որ փախան նրա գերեզմանից»։ Գոհունակ ընկնդրեց վանահայրը, վանականները պապանձվեցին, զվարթը հաղթել էր։ Սակայն Ազարյան զվարթի աչքերում նկատեց չարաճճի մի շող, ճարտար մտքի ճարպիկ խաղ։ Նա զգում էր, որ զվարթի միտքը մարմնավորած էր, բայց իր բութ միտքը չէր ծաղկում այնպես ճարտար, որ կարողանար հակաճառել։ Խավարեց նա քարայրի պես և ետ քաշվեց։ Գնացին և մյուսները։ Այնուհետև ամբողջ օրը խցերից լսվում էին անեցքի դառնաշունչ ձայներ։ Վանահայրն անձկության մեջ էր, զգում էր այս ամենի վախճանը։ Մի գիշեր երկար գրում էր նա իր գրքի շարունակության մեջ, գրում էր իր կտակը։ Նա դառնացած էր վանականների բանսարկու և նախանձահույս հալածանքից։ Նա իր կտակի մեջ ձաղկում էր մարդկային տգիտությունը, գովերգում էր ճշմարտությունը։ «Անեանա մարմինն իմ որպես ծուխ, և մնան միտք իմ ճշմարտության»։ «Դուք կգողանաք իմ մարմին, ցրիվ կտակ որպես խռիվ, բայց իմ միտքը կմնա որպես լույսը նարեգական»։ «Մի դիպչեք ինձ, որդիք խավարի»,  սպառնում էր նա իր կտակի մեջ։ «Ճշմարտությունն եմ ես, և ես վրեժխնդիր կլինեմ ձեզանից»։ Գրեց մինչև խորին գիշեր։ Լուսաբացին զարթեցրեց զվարթին և Ղունկյանոսին մոտ կանչեց, համբուրեց նրանց և ասաց, որ գնում է։ «Ո՞ւր»,  հարցրեց Ղունկյանոսը, բայց և իսկույն հասկացավ և դառնորեն լացեց։ Վանահայրը իր նվիրական գիրքը հանձնեց պատանիներին և պատվիրեց լավ պահպանել, և մեռավ։ Վանահորը թաղեցին բռնադատված շուքով, բայց խորինատելությամբ։ Ղունկյանոսը նրա գիրքը գաղտնի տարավ Թադեի մոտ, և նրանք թաղեցին քարե գաղտնարանում։ Հետևյալ օրը վանականները զվարթին փակեցին մի մութ խցիկում և թույլ չտվին երգելու ծաղիկների երգը։ Նրան այցելում էր միայն Ղունկյանոսը։ Զվարթը թախիծով նայում էր նրան և սկսում խոսել, ոգել իր վեպը։ Ղունկյանոսը լսում էր, լսում և երկուսով մոռանում, որ բանտի մեջ էին։ Սիրում էր Ղունկյանոսը լսել այդ վեպը, բայց մի օր էլ նրան արգելեցին այցելել զվարթին։ Այնուհետև Ղունկյանոսը գալիս էր բանտի լուսամուտից նայելու, գլուխը ծռած, տրտում, ժպտում էր զվարթը և նայում երազով կարծես անհոգ, և մեռավ զվարթն այդպես, հոգում ծաղիկներ։ Ավերակ վանքի խարխուլ խցում արևաշող կյանք է ծաղկում։ Այնտեղ Թադեն հողի տակին արևի պես սփռում է գույներ, լույսեր, խաղեր։ Առաստաղից կաշվե բարակ թելերից տախտակներ են կախ, վրաները մագաղատ քաշած։ Թաթախում է Թադեն սուր գրիչը երանգապնակի մեջ, և արծվի աչքերը մագաղաթին անշարժանում է, սպասում։ Եվ հանկարծ այծամորուքը կախելով մագաղաթի էջին սրբությամբ ծաղկում է էջը։ Պատանիներ այծյամի աչքերով նայում են իրենց վարպետին, վախենում են նրանից և սիրում նրան։ Թադեն հրաշքներ է գործում իր գրիչով։ Քանի մռայլում է նա, այնքան ժպտում են մագաղաթները։ Այնտեղ է Ղունկյանոսը, նրա աչքերը գնում են կորչում այդ ծաղկած մագաղաթների ոսկու, լաջվարդի, նարնջի, հակինթի մեջ։ Հարցնում է, ինչ գիրք է այս։ Թադեն վեր նայեց։ Նրա աչքերը խորն են հորիզոնի պես։ Նա նոր տեսավ Ղունկյանոսին և արթնացավ, երազի մեջ էր։
Նա կրկին կռացավ մագաղաթի վրա։ Նրա աչքը մի սիրամարգի կողմն էր, որի սրճագույն գլուխն ու վիզը հոխորդ կարկառել էր վերև և գետնի վրա սփռել էր փետուրների ասեղնագործ գորգը։ Մանվածապատ հակինթների ու գոհարների ցոլքով խաղում են լուսանցքին, իսկ վերևը ասեղնալույծ երկնքում այնպիսի մի երկնակապույտ է, որ կարծես մագաղաթը ճեղքել էր և ինքը երկինքն էր նայում այնտեղից։ Աշակերտները լրիկ ու հնազանդ լցնում էին ծաղկող վարպետի շրջանակները հավելյալ մանրամասներով։ Երբեմն Թադեն հայացքը շրջում էր դեպի աշակերտները և իր նաղաշական հրահանգներն էր տալիս նրանց. Ոսկեձույլ նշողն ընդ նարնջին, ծաղիկն ընդ ծաղկանց, բոլորակն ոսկեճաճանչ, կամարն երկնահան գույն, պայծառ լաջվարդույք, նոչին կանաչագեղ, թագագլուխ վարդն, այս է կանոնն։ Գիշերը Թադեի խցում Ուղունկյանոսը պատմում է Զվարթի կյանքը։ Թադեն լսում է, մոլի է նա, արբած իր գույներով, բայց գիշերվա մթնում չի կարող ծաղկել, քունը չի տանում, քունը փախցրել են երանգները, որ վառվում են խավարի սև պաստառի վրա։ Բնությունն է միայն, որ նկարում է երկնքի էջի վրա, սփռում ծաղիկների թերթեր։ Թադեն լսում է, Ղունկյանոսը ոգեց Զվարթի երգը ծաղիկների մասին։ Խեղճ Ղունկյանոս, միայն մի հստակ հիշողություն ունի այս աշխարում և բարի սիրտ։ Նա ոգեց գեղճուկ ձայնով և անկեղծ շեշտով։ Թադեն ականջները սրեց, լսեց, լսեց և գլուխ նորորեց։ Երանի, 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 Անուշ է սրտին։ Ծաղկիր Զվարթի վեպը, վարպետ, ասաց Ղունկյանոս արտասվելով։ Վարպետը ցնցվեց, ճշմարիտն ասացիր, վաղիվն իսկ կսկսե, երանի թե կարենամ։ Կրքոտված տանջվում է նաղաշը, ծաղկում է Զվարթի վեպը վանահոր գրքի մեջ։ Նայում է Ղունկյանոսը նաղաշին խոնար ու ջերմեռանդ, սախառնում է գույնը գույնին, խառնում, թողնում ու կրկին, կրկին, կրակներ են վառվում մագաղաթի ճակատին ու լուսանցքներին, բոցագույն վագրեր թռել են նարնջենի եղնիկների մեջքին և պատրաստվում են հոշոտելու նրանց։ Դողահար է նկարում նաղաշը, նա թվում է մոլի, խելագար, ինչ-որ հիվանդագին ջերմի մեջ, նա հատնում է մոմի պես, որոնում է մի շատ դժվար նրբերանք, գույնը չի գտնվում, նրա աչքերը մարեցին, կիսախուպ նայել սկսեցին կարծես մի անդունդ, որի հատակին վառվում է մի հազվագյուտ ծաղիկ աներևակայելի նրբերանգով, ու հենց այն է, գրիչը թաթախեց պնակի մեջ և դրեց մագաղաթի վրա, նրբերանգը փախավ ինչպես չնաշխարիկ թռչուն։ Նաղաշը հոգոց անեց և հուսահատ նայեց դռնից դուրս։ Աշակերտները պապանձվեցին, նայեցին իրենց վարպետին և ակնածանքով սպասեցին։ Նրանք ապրեցին վարպետի տանջանքը։ Հանկարծ նաղաշը սրտնեղաց վեր կացավ և լուր լուսնոտի պես գնաց դուրս, անցավ գավիթը և հեռացավ։ «Գնաց երանգը գտնելու, գնանք հետևից»։ Աշակերտները և Ղունկյանոսն էլ նրանց հետ դուրս եկան։ Նաղաշը գնում էր դաշտը, ամբողջ օրը թափառեց նա իր աշակերտների հետ, մոտեցավ, նայեց նկարին, հետո վերցրեց գրիչը, պատանիները քարացան, սրբազան լռության մեջ ժպտաց մագաղաթը։ Ոսկեհուր մի գիրք, լի լույսերով և իմաստությամբ, բոցավար կենդանաթռչուններ, ձկնագազաններ և ծաղիկներ շրջանակել են երկու վեպ, մեկը, որ խոսում է աշխարի կառուցողական սկզբունքի, շինարարական աշխատանքի սրբության մասին, իսկ մյուսը, որ կրակե ժապավենի նման հոսում է էջե էջ, Զվարթի վեպը ծաղիկների մասին։ Ձյուն է թափվում լույսի նման, բայց սև է վանքը և մութ նկուղը, որի մեջ բանտարկված է ձեռագիրների հետ մի գիրք և ոչնչանում է խոնավից։ Ասում են, այդպես է լինում միշտ,
ոչնչանում են մագաղատները խոնավից։ Այդ գրքում ծաղիկներ կան, արդյոք քնել են ծաղիկները գրքի մեջ, թե ոչնչանում են նաև նրանք։ Վանականները պորտաբույծ կյանք են վարում, նրանք փքվել են գորտերի պես ու մոռացել Զվարթին, Վանահորը, Թադեին և նրա աշակերտներին։ Նրանց բոլորին քշել են վանքից, նրանք ցրված են, ով գիտե ուր։ Գիշեր։ Ձմեռը մշկում է, մշկում է Հայաստանի դեռնաշխարում, ցուրտ է, երկինքը սառ ապակի, լեռների լանջերով գնում է Ղունկյանոսը, մեջքին մի պարկ, ձեռքին մի մրոտ մետաքսե կապոց, նրա կարկամած ձեռքերը կապտել են, բայց նա մատները երկաթի պես գամել է գրքի կազմին, որ մետաքսի տակից սառը կծում է, կսառեն այդ մատները, և նա գիրքը ձեռքից բաց չի թողնի։ Նա փախել է մենաստանից, միայն մի բան գիտե, որ գրքերն է ազատում, միայն թե ազատվեն նրանք, ուր է գնում, ինքն էլ չգիտե։ Աշխարավեր մրիկ է լեռնաշխարում, զորքեր են հոսում հովիտներում, այրվում են քաղաքներ, գյուղեր, վանքեր, գրադարաններ։ Առավոտյան դեմ բուքը բերանքսի վայր ընկավ դաշտերի ու լեռների վրա, մի խարխուր լեռնավանքի դռան, որ մի ծեր վանական բաց էր արել, ձյան մեջ մի կիսաթաղ մարդ է երևում, պարկը մեջքին, կողքին մետաքսախառն մի գիրք, որ բացվել է և ժպտում կապույտ երկնքին։ Ծեր վանականը նայեց գրքին և վերցրեց դողահար։ Խավար մի ամբ շղարշում է գիրքը և նրա պատմությունը, մի դարու պատմություն, ոչինչ չի երևում ուրիշ, մի փոքրիկ բացվածք միայն թույլ է տալիս նշմարելու մի բեկոր։ Զրնգում են ճանապարհները Սուլթան Էլտերմի հեծելագնդերի սմբակներից, կարկուտ ամպի պես է գնում նա սրընթաց, պապանձվել է երկիրը, Էլտերմն է լսվում միայն։ Վանքի մի խցում նստել է մի ծերուկ, գրքերը քննում խորասույս, խուլ է նա դեպի արհավիրքը, կարդում է, ներս են գալիս երկու զինվոր, չի նկատում նրանց, ձայն են տալիս նրանք, չի լսում, զայրանում են զինվորները և նետահարում ծերունուն, նա ընկնում է, մի փոքր անց կրակն սկսում է լափել գրքերը, ճանճահոտ, ծանր, դառն, մագաղատները կչրտում են, զինվորները տականում են, զվարճանում գրքերի ճարճատյունից, հետո հանգստացան, կշտացան, նայեցին չորս կողմ ծերունուն, նայեցին անչար աչքերով, երկյուղած, զգում են, որ զուր սպանեցին նրան։ Ինչ գրքեր են սրանք, ով գիտե։ Ասում են, գիրքը զայրանում է, պադժում, նրանց մեջ ճշմարտություն է գրած։ Խեղճ զինվոր, միայն գրքի մեջ, թե նաև իր մեջ։ Հանկարծ մի գիրք պայթեց ու թռավ մի կողմ կրակից։ Դիպված չէր, մագաղատ, յուղ, կրակ, բայց ցնցվեցին և վրա ընկնելով կրակին հանգցրին։ Գրքերը մխալ սկսեցին, ծանր, դառ, դուրս ընկան ճանապար։ Գիրքը զայրացավ, այո, չի կարելի գիրքը վառել։ Ձորում սոսափեցին ուռիները, մտածեցին և կրկին սոսափեցին, հետո պաղ գետի պես ձորավերևից հոսեց աշուն, և գնաց ձորնի վայր, սոսափին խառնվեց և մի ուրիշ սոսափ, դա ջրաղացի բանդի մամրահոտ ջուրն էր, բաց թողեց ջրաղացպան Հակոբը բանդի ջուրը, էլ կարիք չկա նավերից ջուրը հոսեցնելու։ Սով է համայն երկրում, Հակոբը ուռենու տակ խորուրդ արեց իր երիտասարդ որդու հետ։ Գնա Հուսիկ Դամասկոս, աղորիքները կանգնեցին, գնա ցորեն բեր ցանենք, կենթանությունը չմարի։ Հուսիկի կապույտ աչքերը թախծալի ժպտացին, նա կրկնեց. «Կենթանություն»… ու բերնաբաց ժպիտով նայեց հորը. «Ինչ ես հիմար մտիկ տալիս, խելքդ գլուխդ հավաքիր, երկիրը կործանվում է»։
Հակոբը մտավ ջրաղաց, հանեց անկյունից մի ծաղկավոր խալաթ, 5 մետաք սթաշկինակ, և հետո կաշվե մատներով շոշափեց և կսակից հանեց 30 դահեկան։ 10 բահ եմ շինել, նրա գինն է, խալաթը ծախելով ճանապարհը կկտրես, մի քիչ էլ կբանես, կբերես, գարնանը մի բան գցենք հողին բերանը, կենթանությունը չմարի։ Հուսիկը նայում է հոր աչքերին, հայրը ազդում է նրան բնության պես, նա ինչ-որ խորը սարսափելի բան է ասում։ Հուսիկը ճանապարհ ընկավ դեպի Դամասկոս, գնում է Հուսիկը մի կապույտ տրտմալի ժպիտ աչքերում, հեռավոր կապույտը հեռավոր հայրենիքի։ Հրաշեք ճանապարհներ են կտրում երկիրը, նրանք տանում են բուրալի հակեր, արմավի, ցորենի, փստոցի, սուրճի։ Գնում է Հուսիկը, կարծես աշխարի վրայով, և մտածում, և յուրովի ժպտում է չարաճճի օրեն, ինչ էր ասում հայրը, կենթանությունը չմարի, ով, ինչը կփրկի մարդուն, հողը կխլեն, Ամիրան իր զորքերով, նրա դեմ կանգնած են սելջուկների, թաթարների իշխանները, հեղեղ հեղեղի միջով գալիս են լափում, ջնջում իրար, գուցե հարստությունը։ Բայց տեսավ Հուսիկը, թե ինչպես մերկացան հարուստները, ոսկին գնաց, մնացին կմախքները, ուրեմն ի՞նչ է կպահի կենթանությունը, ո՞րն է վեմը կենթանության։ Վեմը, ահա թե ինչ է որոնում Հուսիկի միտքը։ Ու երերում է Հուսիկը քրտնախար, ազազիլ տատասկի պես արևի դեղին ծովի մեջ։ Այ եթե մարդը թռչուն դառնար, փախցներ իր հետ ոսկին, հացը, զգեստը, կյանքը, բայց ինչ օգուտ, անգղներն ու արծիվները երկնքում կբզկտեին մարդուն և կհապշտակեին նրա բոլոր ինչքը։ Ոսկեփոշի քաղաքը ուր հրատում էր արևի լույսով, մի հախուռն բազմություն երում է այնտեղ։ Հուսիկի աչքերը խայտացին, շլացան, ահա մի կրակոտ երիտասարդ բրոնզե ձեռքերն օդի մեջ ծառում է մի հրացայտ սուր, պողպատը ցնցվում է ու շիտակվում օձի պես, նրան շրջապատել են պղնձե երիտասարդները, նրանք ծիծաղում են սադաֆե ատամներով, ուղտեր են չոքել չինարների շուրջը, նրանց կողքին ցակուցրիվ հակեր են ցորենի ու բյուր բարիքների։ Նստեց հոգնած այդ հակերի մոտ, մեջքը տվեց չինարու բնին, արևը կիզում է նրան, տոթը խեղդում, նայում է շուկան շրջանակած տներին, մարդկանց, բոլորը խանձված են բարկ արևից։ Կապուտակ ջրերի կոհակներ վետվետացին Հուսիկի աչքերում, նա անգամ զգաց նրանց սառցի շրթերը իր պապակ շուրթերին։ Քուն է գալիս աչքերին, նայում է մշուշոտ հայացքով, երկար էր նայում, քնել էր և զարթնել չէր հիշում, նայեց և ահա տեսավ իր դեմ մի խառնված բազմություն, որ ծիծաղելով իրար ձեռից առնում ու բարկ մատներով կոպիտ բացուխուպ էին անում մի գիրք։ Հուսիկը վեր կացավ, գրավվելով ինչ-որ ծանոթ բանով, ինչ է դա, այո, այդ գրքի տեսքը, նա տեսել է դրանցից, մոտեցավ, անզգուշ կոշտ եղունգներ քերում էին գրքի կողերը, մի ուրիշ ձեռք խլեց գիրքը և ինքը սկսեց տնտղել նրա սևակաշի արծաթ պատյանը, հետո բացեց գիրքը և նայեց էջերին, գարուններ բացվեցին և մրգահաս աշուններ, երկինքներ սուտակ, բուրաստաններ, հրեղեն վարդեր, վագրեր ոսկեձույլ և ծաղիկներ մանվածապատ, ջերմ հափշտակված հրճվալից։ Հուսիկի աչքերում նկարվեցին իր լեռների, հովիտների մտերիմ գույները։ Ինչ էր գրած այս գրքում, որ այդպես ջերմագին ծաղ կազարդված էր։ Գիրքը ծախում էին, ծախողը մի արաբ զինվոր էր, բարեդեմ ու անհոգ, նա ձեռք էր բերել այդ իրը արշավանքի ժամանակ և հիմարություն էր արել բերելու մինչև Դամասկոս։ Ինչին էր պետք, հը, ինչ տամ, բերանը ծիծաղով ծռում է մի ուրախ մարդ, 30 դահեկան։ Գնորդը փրտկաց և գիրքը թռավ, ընկավ գետնին, փոշու մեջ, մյուսները ոտներով խփեցին այս ու այն կողմ, զինվորը ծիծաղեց, գնաց ծուլորեն վերցրեց գիրքը,
Եվ բռնեց ձեռքին։ Զվարճանում է, որ ինքը ծախում է, նրանք էլ չեն առնում։ Հուսիկը մոտ գնաց և գիրքը շոշափեց։ Տաք էր արծաթը նրա մատների մեջ, բացեց գիրքը, նայեց նրան թեթև, հանդարտ, աչքեր երևացին ծաղիկների միջից։ Մի գարնանային իմաստություն, մի հարատև կենդանություն բուրեց նրանց միջից։ Գիրքը հանգիստ էր մի մարդու նման, որ գիտե կյանքի բոլոր օրենքները և կենդանության գաղտնիքը, և չի վախենում մահից, սիրում է կյանքը և հավատով է ճակատագրի դեմ։ Հուսիկը հեգելով կարդաց. «Զի աշխատք սուրբ են»։ Հուսիկը հիշեց, հիմա միայն հիշեց իր գինեսեր ու զվարդ սարքի սապուպապին, որի մասին ասել էին, որ մի առույգ որմնադիր էր եղել, երկում էր եղել բանելիս, երկում աղետների օրերին և երբեք չէր ծերանում։ Մի անգամ գործից վերադառնալով նա տեսել էր, որ իր տունը կողոպտել էին, ցիպ մերկացավ ընտանիքը, բայց սարքիս ապուպապը քահ-քահ ծիծաղել էր. «Ձերքս չեն գողացել»։ Ամենանեղ օրերին նա միշտ ասելիս էր եղել. «Կաշխատենք, կապրենք»։ Այս էր ասել նաև նրա որդին, երևելի կառուցող, սրա որդին և վերջինի որդին, Հուսիկի հայրը, և ասել էր հայրը, լսել էր սրա հայրը, և սա էլ լսել էր իր հորից, որ ամենամեծ բանն աշխարում աշխատանքն է, աշխատանքը սուրբ է, այսպես է գրած գրքում, ասելիս են եղել Հուսիկի պապերը, բոլորն աշխատավոր, կրկին կարդաց, «Զի աշխատք սուրբ են»։ Ուրեմն, սա այն գիրքն է։ Հուսիկի աչքերը վառվում են և միտքը կորչում է հեռուն։ Նա հանեց իր դրամները և տվեց զինվորին։ Սա վերցրեց գիրքը, աշխուժ խոթեց Հուսիկի բուրը և ծիծաղելով գնաց։ Ծիծաղեցին նրա հետևից մյուսները և զարմացած նայեցին Հուսիկին։ Սա երազում էր։ Մոտեցան ուրիշ օտար մարդիկ, նայեցին գրքին, Հուսիկին, ու մինչ սա գիրքը դնում էր իր տոպրակը, մի ծանոթ ձայն սթափեցրեց նրան։ Սողոմոնն էր, իր հայրենակից։ «Դու խել առես, թե հիմար, փողը տվիր գրքին»։ «Հա»,  կոտրած ժպիտով փոքրինչ հիմար նայում է Հուսիկը Սողոմոնին։ «Հապա գարնանն ինչ ես ցանելու»։ Հուսիկը ապուշ նայում է և աչքերում առկայծում է թախծալի մի շող։ Շփոթված է, թե կատակ էր առեց։ «Հիմա գնա տուն, անխելք»։ «Կգնա տուն և սովը նստած կլինի այնտեղ»։ Մոխրագույն մի անդունդ է ընկղմում գիրքը, էլ ոչինչ չի երևում։ Ինչ եղավ Հուսիկը, ինչպես վերապրեց սովը, այսինքն մահը։ «Խենթ, խենթ, Հուսիկ»։ Գրքի հիշատակարանում գրած է, թե ինչպես նա դրամը տվեց գրքի դիմաց, երևի կարծելով, որ ցորենն անգամ կենդանություն չէ, որ անգամ նա չի փրկի իր կյանքը մահից։ Հիվանդ երեխայի բարձի տակից, ահռելիորեն ծանր շարժվել, բայց անցել են կրկին դարեր, կյանքի հույսով նայում են նա այն գիրքը։ Ինչ գիրք է, ոչ ոք չգիտե անգրագետ հողագործի այս ընտանիքում։ Նրանք գտել են մի ավերակ տան մոխրանոցում, ասում են, բժշկում է ամեն հիվանդություն, երեխան հոգու հիվանդություն ունի։ «Ես ինչ քարավան է, ուր եսպես խոջա, Վենետիկ, Ջենովա, թե Բարինաջողի»։ Խոջան կքելը կարդում է անվերջ շիկափուկ ճանապարի եզրին. «Ուղտերի բեռներում որդան կարմիր, տորոն, մորթիներ, ակնեղեն»։ Քարավանը հնգչում է, ուղտերը որոճում են, կարդում է խոջան և վանում ճանապարհի թախիցը։ Սև դարերի խորքից գալիս է մի գիրք, խավարի միջին թափարող լույսի է նման, դողդողում է, բայց գալիս է, թե ինչ վտանգներ է անցնում, չի տեսնում նա, ոչ ձմեր, ոչ խավար, ոչ կրակն է այրում նրան, ոչ շոքը խեղտում, հրաշքն է պահում նրան, թե պատահմունքը,
բայց սերունդները խնամում են նրան, թաքցնում, փրկում և ավանդում նրան հետնորդներին, ձեռք է ձեռք անցկացնում դարերի փորձանքներից, անցկացնում հուր, սուր, ջուր, ժպտում է գիրքը, միամիտ է նա, անհոգ է նա, խորամանկ է նա, և գիտե իր գործը կարգադրել, թե իմ աստուն է, հայտնի է իրեն իր ճանապարհի գիրը, նման արևի լույսին, որ անհոգ խաղում է փրփրած ծովի կատաղի ալիքների վրա, դեղնում են ալիքները, կապտում, փրփրալի ժայթքում, գոչում, բրնցկվում արևի դեմ, բայց նա ժպտում է, վտանգ չի իմանում նա, ատելություն չի դիպչում նրան, ալիք չի փշրում նրան, հազար ձեռքեր պահել, շոյել, շոշափել են այս ծաղիկները կյանքի գեղեցկությունը, հազար-հազար աչքեր նայել են նրանց հետևից սիրով ու թախիցով, մոխրացել են հազար ձեռքեր, տենչալի աչքեր, և մնացել է այս ջերմ գիրկը։ Բնաջնջվում է մի ամբողջ ժողովուրդ, ոչ թե մի գիրկ, թնդանոթներն ահեղ վիճակում են, նա կորած է, ոչ, նա փրկված է, հրաշք է, թե փրկվի։ Մի կարմիր հողմ փոթորկալի թերթում է ոսկելույս թերթերը գրքի, որ ընկած է մի մեծ ճանապարհի վրա, նայում է նրան մտերմորեն, նա փրկված է իրեն միշտ փրկող ժողովրդի հետ, երկաթե գրադարաններում լռում են դարերը, մի ալեհեր գլուխ, հակված է պատմության անդունդը, և խոր հովտում տեսնում է ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ։